Սոցիալական ծառայություններ մեկ կանգարում քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակը բարելավելու նպատակով Վանաձորում ընտրվել է այս կանգարը, ու երբեմնի մեկ փաստաթղթի համար 1000 դուրթակելու տարբերակը շուտով անցյալում կմնա։ Ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնում հարցերի պատասխաններն այսուհետ կտրվեն մեկ պատուհանից։ Հանրապետությունում ըստ նախնական ծրագրերի պետք է լիներ 54 ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոն, այդ թվում բնականաբար մեր մարզում նախատեսում է կառուցել 5 համալիր կենտրոն։ Լեռու մարզում ամենամեծ համալիր կենտրոնը կլինի Վանաձոր Գուգարք տարածաշրջանին։ Վանաձորում համալիր կենտրոնի աշխատանքներ իրականացումը սոցապնախարության ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից պատվիրատուն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարությունն է։ Ֆինանսավորումը եղել է Համաշխարհային բանկի սոցիալական վարչարության երկրորդ ծրագրի միջոցներով, իսկ պետական բյուջեն նախատեսում է հարկային մասը։ Նախատեսված է 2 հարկ ամբողջությամբ վերանորոգել, որպեսզի այն ծառայությունները, որոնք նախատեսում են ինտեգրված սոցիալական ծառայությունների համատեքստում, տեղավորվեին այդ տարածքում, բայց քանի որ շենքի տանիքը ևս գտնվում էր վատ վիճակում, հավելյալ վերանորոգվել է նաև տանիքը, որը իր հերթին մի փոքր ժամանակի խնդիր է առաջացրել։ Ներկայումս կատարվում է նաև ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնի ներքին հարդարման աշխատանքները։ Շինհրապարակից արդեն կառույց ժամանակահատվածը ֆիքսվում է մինչև նոյեմբեր։ Զուգահեռ Հայաստանի Հանրապետության կառավարության հետևողականությամբ պատկան մարմինները հանդիպում են ոլորտի ներկայացուցիչների հետ, տարվում են իրազեկման աշխատանքներ։ Հայաստանի Հանրապետության ինտեգրված սոցիալական ծառայությունների տրամադրման ուղղությամբ իրականացվող բարեփոխումների շրջանակներում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարությունը Լոռու մարզպետանում անցկացրեց հերթական սեմինար խորհրդակցությունը, որը վարում էին Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Արա Պետրոսյանը եւ նախարարության սոցիալական աջակցության վարչության պետ Աստղիկ Մինասյանը։ Քննարկմանը ներկայել Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, մարզպետանի ստորաբաժանումների ղեկավարներ եւ աշխատակիցներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության համայնքային ու անչափահասների գործերով բաժինների, կրթական եւ առողջապահական հաստատությունների, սիմվոլական կոմիսարիատների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, մարզի սոցիալական աջակցության տարածքային գործակալությունների աշխատողներ։ Սոցիալական ոլորտում իրականացվող բարեփոխումների շրջանակներում կարևորվեց խնդրահարույց հարցերի պարզաբանման նպատակով նմանատիպ քննարկումների անցկացումը մարզերում։ Քաղաքացին այլևս դռներ չի թակելու, չի գնալու, չգիտեմ, ԲՍՓ, չի գնալու զբաղվածության կենտրոն, մի խոսքով հենց տեղում սոցիալական դեպ բարողը քաղաքացուց վերցնում է դիմումը եւ այն ուղարկում է դեպ բարողին։ Դեպ բարողը արդեն կատարում է տուն, այդ իր դեպքի վարման շրջանակներում նշում է բոլոր այն խնդիրները, որոնք ունի քաղաքացին, եւ ինքը սկսում է արդեն ուղղորդել քաղաքացուն։ Այսպես ասեմ, դեպ բարողը, եթե փորձենք բժշկական լեզվով ասենք, լինում է թերապևտը, որը կանխորոշում է, թե ինչ խնդիր ունի իր շահառուն եւ ուղղորդում է համապատասխան խնդիրներով, եւ ամենակարևորը, ոչ միայն ուղղորդում է, այլ նաեւ հետեւում է ողջ պրոցեսին։ Եվ արդեն քաղաքացին այլևս դռնեդուր չի ընկնում։ Համալիր սոցիալական ծառայությունների տարածքային կենտրոնների ստեղծման նպատակը սոցիալական ոլորտում գործող կառույցներին մեկ հարկի տակ հավաքելն է, գործընթացը մատչելի եւ դյուրին դարձնելու նպատակով։ Ընդգծում են ոլորտի պատասխանատուները։ Բովանդակային առումով նպատակը ինտեգրված սոցիալական ծառայությունների մատուցումն է, նշում է սոցափողնախարարը, պարզաբանելով, որ համակարգի ներդրումը միանգամից մի քանի դրական ազդեցություն է ունենալու։ Ինչ խնդիրա լուծում առաջինացած սա ինքը զուտ որպես մեխանիկական խնդիր, այս ամբողջը բխում է սոցիալական ծառայությունների մատուցման որակի արդյունավետության շահույի համար ավելի հասանելի մատչելի դարձնել է ծառայությունները, այս ընդհանուր հավաքարախոսությունից։ Տեսեք, հիմա այս առաջնները, որտեղ արդեն իսկ կան համալիր կենտրոններ, բոլորին հավաքել ենք ծածկի տակ, եղեցիկ վերանորոգված 4 ծառայությունը միասն, մեկ ընդունարան, որտեղ դիմումները տալիս են մեկ պատուհանից, փորձագետները նստած են անհրաժեշտության դեպքում մասնագիտական խորհրդատվություն են տրամադրում, և գեղեցիկ հագեցած, կահավորված, տեխնիկապես մյուսը։ Եթե նույնիսկ բովանդակային առումով ինքը դեռևս ամբողջությամբ չի սկսել աշխատել, բայց հենց մենակ այս փոփոխությունները արդեն շատ բանի մասին ապացուցում։ Նախ քաղաքացին մտնում է, եթե 4 սոցիալական ծառայությունների խնդիր ունի, մի հատ դիմում տալիս է ու միանգամից իր բոլոր խնդիրները արդեն ընթացք են ստանում։
Փողնախարը կարևորեց հատկապես կադրերի վերապատրաստման անհրաժեշտությունը, որը կիրականացվի փուլ առ փուլ գործընթացում ընդգրկելով ոլորտի բոլոր աշխատակիցներին։ Նորմալ որակյալ և օբյեկտիվ սոցիալական ծառայություն մատուցելու ամենահիմնական պայմաններից մեկը օբյեկտիվ տեղեկատվությունն է, ճիշտ տեղեկատվություն։ Այսօր մենք մեր համակարգում ենք կան, չգիտեմ, բաներ, խնդիրներ, խնդիրներ ունենք, մեծ մասին չի դակավարտվում, մեծ մասը կարծես նրանից, որ մենք չենք կարողանում ճշգրիտ տեղեկատվություն ստանալ։ Հանգամանորեն ներկայացվեց միջգերատեսչական համագործակցության կանոնակարգը, հանդիպումն անցավ ակտիվ հարց ու պատասխաններով ոլորտի բարեփոխումների մասին, երազեկման քննարկումներ շարունակվում են իրականացվել մարզի մեծ ու փոքր համայնքներում։ Մինչ այդ ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնի շինհրապարակում ակտիվ աշխատանքային Երուսաղեմ։ Անետ Կապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։